Ճիշտ է, մշակույթը շատ կարևոր է եւ Մանեի խորհրդին հետեւելով պետք է անպայման հաճախ գտնվենք թատրոններում, հատկապես մեր երեխաների հետ, որովհետեւ պետք է կրթել մեր երեխաներին մշակույթով, բայց բացի մշակույթից նաեւ շատ կարևոր թեմաներ ու ոլորտներ էլ կան, որոնց որ պետք է անպայման անդրադառնանք։ Նորից երեխաներից մինչև մեծահասակներ։ Եվ մենք Առավոտ լուսոյի եթերից շարունակում ենք խոսել ներկայացնավետ արդիականացման մասին եւ այսօր առանձնացրել ենք բազմամբնակարան շենքերի կառավարման եւ այս ծրագրի շահառուների մասին։ Թեման ու մանրամասները կներկայացնեն հյուրերը, որոնք արդեն տաղավարում են, սիրով ներկայացնեմ սոցիալական եւ գենդերային հարցերով խորհրդատու Աստղիկ Միրզախանյան, բարի լույս Աստղիկ Միրզախանյան, եւ բնակարանային քաղաքականության եւ բազմամբնակարան շենքերի կառավարման գծով փորձագետ Արսեն Կարապետյան, բարի լույս պարոն Կարապետյան։ Բարի լույս։ Դե ի՞նչ տեղ ներկայացնենք այս ծրագիրը եւ ովքեր են ծրագրի շահառուները։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Ծրագրի շահառուները հանդեսանում են բազմամբնակարան շենքերի սեփականատերերի բնակիչները, որոնք բնակվում են այդտեղ եւ ցանկություն են հայտնում մասնակցել այդպիսի ջերմարդականացման ծրագրերին։ Եվ արդյոք ծրագրի կողմից կատարվող ներդրումներն ունեն սոցիալական ուղղվածություն։ Այդ հարցին փորձեմ ես պատասխանել։ Այո, առհասարակ ՄԱԿ-ի զարգացման, ՄԱԿ-ի ցանկացած ծրագիր ինքը սոցիալական ազդեցության ծրագիր է, որտեղ գրանտային ծրագիր է եւ ուղղված է ունի որոշակի պահանջներ, որոնք պետք է բավարարվեն, որպեսզի այդ ծրագրին մասնակից լինեն։ Այդ պահանջները սոցիալական խոցելի խմբերի ներառվածությունն է, որ անպայման պետք է հաշվի առնվեն հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները, կանանց խնդիրները, միայնակ կենսաթոշակառուների, երեխաների, որոնք մեր երկրում համարվում են այս կամ այն չափով խոցելի։ Եվ երկրորդ կարևոր պահանջը, կոնկրետ այս ծրագրի պահանջը, դա կանանց առավելություն տալն է ծրագրերում այն իմաստով, որ եթե ծրագիրը ֆինանսավորվում է, եթե համայնքային ծրագիրը կամ էներգարդյունավետության ցանկացած ծրագիր, որը նախաձեռնում են բնակիչները, սեփականատերները, սեփականատերերը, մենք գնում ենք համաֆինանսավորելու, սուբսիդավորելու, ապա մենք պայման ենք դնում, որ անպայման այս շենքի բնակիչների մեծամասնությունը կանայք պետք է լինեն եւ կանանց գլխավորությամբ տնային տնտեսությունները որոշակի չափաբաժին պետք է ունենան։ Դա մեր պայմաններից է։ Ուստի հենց ի սկզբանե սոցիալական ուղղվածությունը կա մեր ծրագրերում պահանջների եւ չափորոշիչների տեսքով։ Հրաշալի։ Բազմաբնակարան շենքերի ջերմարդիրականացման ծրագրին մասնակցելու պայմանների մասին ավելի, այսինքն մանրամասն ենք։ Պայմանների մասին ասեմ ձեզ, մեր ծրագիրը համագործակցաբար աշխատում է դեռևս անցած տարվանից տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքի նախարարության հետ։ Ուրեմն այդ նախարարությունը յուրաքանչյուր տարի տրամադրում է սուբվենցիաներ Երևանից դուրս մարզերի համար, մարզային համայնքների համար, սոցիալական եւ ֆիզիկական ենթակառուցվածքների բարելավման նպատակով։ Այդ շրջանակներում նաեւ որոշվեց դիտարկել բազմամնակարան շենքի ընդհանուր սեփականություն հանդիսացող գույքի բարելավման հարցը, ու տարածքային կառավարման նախարարության առաջարկով, ինչպես նաեւ մեր ծրագրի առաջարկով, որտեվ դա հանդիսանում է շատ զգայուն թեմա մարզերում, բնակիչների սոցիալական վիճակը այդքան բարվոք չէ եւ այդ պարագայում պետության, ինչպես նաեւ մեր ծրագրի աջակցությունը շատ կարեւորվում է։ Լավ, դա եթե ճիշտ վերջացրել, նույն այդտեղ ինչպես է մասնակցությունը, շենքը պետք է կազմակերպվի, ժողով անի, ուրեմն հայտ ներկայացնի, այսպես ասած, համայնքի ղեկավարին նախաձեռնություն հանդես բերի, որտեղ նախ հասկանա ինչ շենքի խնդիրները ինչ են այդտեղ։ Եվ այդ պարագայում գործընթացը մեր ծրագրի կողմից կարող է խորհրդատվություն տրամադրվել այդ նախնական փուլում էլ, թե ինչ քայլեր պետք է արվեն։ Դա մարզերում
մեծ հաշվով այդ ամեն ինչը կենտրոնացված է ու ավելի այսպես իրականացվել է նաև։ Իրականացվել է մեծ նույնիսկ տոկոսային, հա, հարաբերությամբ շատ-շատ այսպես շենքեր, բայց Երևանում երբ անդրադարձ կլինի։ Երևանին երբ կգեներգրա։ Երևանում ոնց որ ասած հնարավոր է առաջիկայում այդ անդրադարձը լինի, այստեղ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը եւ Երևանի քաղաքապետարանը կարող են ուրեմն ներդնել պահանջող գումարի մոտ 50%-ը։ Այդ շենքերի ջերմարդիականացման գումարի և մնացած 50%-ը պետք է ներդնեն բազմանական շենքի սեփականատերերը։ 50% ասվածը ավելի մանրամասն ենք, մեկ հոգու վրա ինչքան ծախս են նստում։ Դե տեսեք, մենք ամեն անգամ… Մի բնակարանի էլ այսինքն։ Հասկացա, մենք ամեն անգամ օրինակ ենք բերում Ավանի ուրեմն Դանիել Վարուժան 6 շենքի ուրեմն առաջի ջերմարդիականացված շենքը, որը որ մեր նախորդ ծրագրի շրջանակներում իրականացվեց, դա ուրեմն 36 բնակարանոց պանելային 9 հարկանի շենք է, որը ունի որի վրա ծախսեց մոտավորապես 100 000 ԱՄՆ դոլար, եթե բաժանենք կստացվի ինչքան, ասենք 1300-1400 դոլար յուրաքանչյուրին, մեկ ընտանիքին, և պետք է ասենք դրա կեսը պետք է վճարել, այսինքն դա լավ ներդրում է, այսինքն եթե այդ ներդրումը իրականացվում է, բարելավում է շենքի բնակարանների ուրեմն վիճակը, միջավայրը, կենսամիջավայրը, և լավ կոմֆորտային հարմարավետ պայմաններ են ստանում սեփականատերը, ինչպես նաև խնայում են հետագայում, ի վերջո։ Կարևորը բաղադրիչը նաև այն, որ խնայում են հետագայում։ Այո, խնայում են էլեկտրաէներգիա, ջերմային ընդհանրապես էներգիա, և իրենց նաև բնակարանի արժեքը բարձրանում է, որը շատ կարևոր է իրենց և իրենց զավակների, այս սեփականատերերի և իրենց սերունդների համար, որ բնակարանների արժեքի բարձրացումը։ Լավ, նաև խոսենք շենքերի անձնագրերի օրինակելի ձևերի մասին, որոնք մշակվել են, և շենքերի ջերմարդիականացումից հետո ստանում են էներգարդյունավետության սերտիֆիկատ, նաև նկատել ենք մի քանի շենքերի վրա այդ սերտիֆիկատը, ինչ է սա նշանակում։ Հա, քաղաքաշինության կոմիտեի ուրեմն առաջարկով ծրագիրը դեռևս 2 տարի առաջ ձեռնամուխ եղավ այդ բազմամանակարարան և հասարակական շենքերի օրինակելի ձևերի մշակմանը, որը որ շատ կարևոր է։ Դա ոնց որ ասած միասնական անձնագիր է, որը պարունակում է իրեն մեջ բազմաթիվ 10-ից ավելի ներդիրներ, ասենք ներդիրներից մեկը հանդիսանում է գարցունեության սերտիֆիկատը։ Այդ սերտիֆիկատը ոնց որ ասած օրենսդրոյն ամրագրվել է 2016 թվականին շենքերի ջերմային պաշտպանություն շինարարական նորմերով, որը որ մի քիչ հասկանալիով ասեմ, դա ուրեմն նախագծողների համար ոնց որ սեղանի գիրք է, որպեսզի նրանք ճիշտ նախագծեն ջերմարդիականացված շենքեր, և այդտեղ ասենք տրված է ուրեմն էներգարդյունավետության սերտիֆիկատի ձևը, որը որ պետք է պատրաստվի մասնագետի կողմից և տրվի տվյալ շենքին։ Մենք վերջի շաբաթը, եթե ոչ ավել, հա, խոսում ենք շատ կարևոր իրականում մի իրադարձության մասին, որ ինչքան կարևոր է մեզ համար ու մեր հարևանների, մեր բարեկամների, ընկերների էներգիան ավելի արդյունավետ ծախսելու, հա, մասով։ Ինչքան կարևոր է նաև խնամքով մոտենալ այդ ամեն ինչին, ինչքան կարևոր է, որ ավելի բարելավված պայմաններում ենք մենք ապրում, խնայում ենք թե ռեսուրսները մեր բնության, թե մեր ֆինանսն ենք կարողանում խնայել, և իհարկե քիչ առաջ ինչ որ դուք նշեցիք, նաև հետագայում շահավետ է նաև բնակարանի առումով բարձանում են բնակարանների գները, եթե ուզեմ հանկարծ մի օր աստված ոչ անի գա մի գաղափար, որ պետք է վաճառենք, համարենք այդ չի լինելու, բայց շատ լավ, դա էլ է ինչ որ շահավետ։ Սա իրականում ցելերես իրոք շատ կարևոր է, որովհետև խոսքը չի գնում նրա մասին, թե սա բիզնես է, հա, գուցե շատերի մոտ այսպես մի սխալ տպավորություն լինի, որ բիզնես ենք անում, եկել ենք մեր պրոդուկտը ուզում ենք ներկայացնենք, որպեսզի վաճառենք։ Սա ընդամենը մեր մասին է, այսինքն մենք մտածում ենք մեր մասին, մեր շրջակա բնության մասին, մեր առօրյայի, մեր երեխաների մասին, և կարելի է փոքր էներգիա ծախսելով խնայել բավականին մեծ ռեսուրսներ։ Եվ ինչպես այն հոլովակներում է, որոնք ներկայացում ենք վերջին շաբաթների ընթացքում նշվում, փոքր մեծ թրիչքները սկսվում են փոքր քայլերից, ու հիմա էլ դիտելու ենք մի հոլովակ։ Շնորհակալություն ենք այդ ձեզ, որ օրը սկսեցիք մեզ հետ ու ներկայացրեցիք այս անչափ կարևոր ծրագիրը։ Խնդրեմ։
Ինչ անուն կդնեք սենց մարդուն, բայց նորմալ անուն դրեք, որովհետև չի բացառում, որ սա համ դուք եք, համ ես եմ, համ էլ գրեթե բոլորս ենք։ Երբ դուր լուսամուտ փոխելիս մենք ընկնում ենք էժանի հետևից ու ձմրանը փորձում ենք այն հին ձևերով պահպանել տաքությունը, ապա նմանվում ենք նորվա են կարմիր մարդուն։ Չեք հավատա, բայց էներգա արդյունավետ վարկագից կարելի է դրսևորել նաև դուր լուսամուտ փոխելիս։ Դրսևորեք էներգա արդյունավետ վարկագից, այդ խելամտության նշանը, որովհետև ինչքան քիչ էներգիա եք օգտագործում, այնքան քիչ ռեսուրս է վատնվում մեր շրջակա միջավայրից։ Էներգա արդյունավետ վարկագիցն այն է, երբ թեյնիկում լցնում ենք այնքան ջուր, որքան անհրաժեշտ է, ոչ ավելի։ Ճաշը տակացնում ենք անհրաժեշտ ջերմաստիճանի, ոչ ավելի։ Եթե չկա անհրաժեշտություն, չենք լողանում շատ տաք ջրով։ Օդորակիչի ջերմաստիճանը ամռանը շատ ցածրի վրա չենք միացնում, իսկ ձմռանը շատ բարձրի։ Վարտակից անջատում ենք չօգտագործվող սարքերը, այդ թվում նաև լիցքավորիչները։ Լինենք խելամիտ, ցուցաբերենք էներգարդյունավետ վարկագից և սրտացավ լինենք մայր բնության նկատմամբ։ Տան վերանորոգման կամ զրոյից պատկլուճ սարքելու ժամանակ էլ առեք ընենց մատերիալ, որը էներգարդյունավետ է։ Եկեք ծուռ նստենք, դուս խոսանք։ Մենք չենք ասում փող կամ եսիմ ինչ խնայեք, մենք պարզապես առաջարկում ենք փոխել մեր մտածելակերպը։ Հավատացեք, սա մանրուկ է, բայց մեծ թռիչները սկսում են մանր քայլերից։ Շենքերի էներգարդյունավետ արդիականացման ուղղվածներ դրումների ռիսկերի նվազեցում ծրագիրն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Հայաստանյան գրասենյակի կողմից կլիմայի կանաչ հիմնադրամի ֆինանսավորմամբ, Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության համակարգման ներքո։ Շենքերի էներգարդյունավետ արդիականացման ծրագիր, փոխիր մտածելակերպդ, վարիր էներգարդյունավետ կենցաղ։